Պարոն Ալեքսանյան, Գյումրիին անդրադառնանք, 2 օրից ավագանու նիստն է լինելու, քաղաքապետ պետք է ընտրվի, դեռ հայտնի չի քաղաքացիական պայմանագիրը Սարիկ Մինասյանն առաջադրելու է, թե ոչ, ինչ եք որոշել։ Խմբակցությունը դրա մասին հայտարարություն կանի իր ժամանակին, կարծում եմ պետք է սպասել ուղղակի։ Ինչի շուրջ եք մտածում, ինչն է ծանր ու թեթև անում։ Ծանր ու թեթև անելու մեծ հաշվով շատ բան չկա, բայց խմբակցությունը պետք է այդ որոշումը կայացնի, խմբակցությունը կձևավորվի, իր նիստը կունենա խմբակցության ֆորմատով, որոշումը կկայացնի եւ դրա մասին հայտարարություն կանի անպայման իր ժամանակին։ Են ընթանում ընդդիմադիրների հետ Չէ, ընդդիմադիրների հետ ինչ բանակցենք։ Իրանք իրար հետ, իրանք իրար հետ շատ լավ բանակցում են։ Թող իրանք իրար հետ բանակցեն, այդպես այդ ներդաշնակ, սերտ, ներծծված։ Համակերպել եք, որ Վարդան Ղուկասյանը դառնալու է Գյումրու քաղաքապետ, իշխանությունները համակերպվել են այդ փաստի հետ։ Մենք համակերպվել ենք այն մտքի հետ, որ համամասնական համակարգի ներդրումից հետո Գյումրու թիմ ընտրություններում քաղաքացիական պայմանագիրը երբևէ ամենաշատ ձայն հավաքած քաղաքական կուսակցությունն է։ Այդ մտքի հետ համակերպվել ենք։ Մնացածը արդեն ինչպես բան, ինչպես կդասավորվի, էլի մեծ հաշվով։ 3 մանդատ է պակասում, դա ենք ասում, հնարավոր է, որ համագործակցեք ընդդիմադիրներից որևէ մեկի հետ եւ այդ Դե ասում ընդդիմադիրներից ում հետ համագործակցենք։ Իրանք իրար հետ շատ սերտ, շատ լավ համագործակցում են ու այդ համագործակցության սերուցքն էլ Վարդան Ղուկասյանն է, այնպես որ մեծ հաշվով այդպիսի սերուցք տվող ուժերի հետ համագործակցություն։ Կբռնի, չէ, իշխանությունը Վարդան Ղուկասյանին։ Բայց իշխանությունը ո՞ւմ է բռնում։ Իշխանությունը որ իշխանությունը նկատի ունեք։ Քաղաքականի ցուցիչը, Քաղաքական իշխանությունը մեծ հաշվով երբեք ոչ մեկի չի բռնում, բայց ինչ վերաբերում է ձեր նշած անձնավորությանը, ինքը քաղաքական պայքարի մեջ մտել է հենց իր հայտարարության համաձայն այն բանի համար, որովհետև իր նկատմամբ միջև իր քաղաքական մի վայրկյան, չէ, չէ, խնդրում, մի վայրկյան, Նարեկ ջան, կթողես ավարտեմ։ Վարդան Ղուկասյանը միջև մտնելը հայտարարեց. «Եկան իմ հետևից, ուզում են իմ գույքերը տանեն»։ Իրան կրկնում, հո իր խոսնակը չեք։ Որտեվ մանիպուլացնում եք։ Չէ, մանիպուլացնում եք, ասում եք Վանաձորի սցենար, ասում եք էս, ասում եք էն։ Ես է ասում եմ, հարգելի գործընկերներ, սիրելի լրագրողներ։ Հիմա եթե մի անգամ է պետք է ընդհատեք, հիմա ընդհատեք, որ հետո ամբողջական միտք ասեմ, ընդհատելու եք։ Ես հարց ունենամ, կհնչեցնեմ։ Դե կթողեք միտքս ավարտեմ նոր, եթե կարելի է, շատ լավ։ Վարդան Ղուկասյանը ինքը իր բերանով հայտարարել է, որ ինքը քաղաքական պրոցեսների մեջ է մտել այն պատճառով, որ իր նկատմամբ հարուցվել են քրեական գործեր ու իր նկատմամբ հարուցվել են նաև ապօրինի գույքի բռնագանձման պահանջով գործեր։ Այսինքն պատճառահետևանքային կապը հետևյալն է. հարուցվել են գործեր քաղաքականությամբ չզբաղվող Վարդան Ղուկասյանի նկատմամբ։ Ինքը մտել է քաղաքականություն, որպեսզի իր արևին տենց պաշտպանվի դրանից։ Հիմա կպաշտպանվի, չի պաշտպանվի, այդ հարցը դատաիրավական համակարգինն է, իմը չի։ Ես այդ համակարգի վրա ազդեցություն ունեմ միայն որպես օրենսդիր։ Ավարտեցիք։ Այո։ Հիմա մարդիկ Վանաձորի դեպքեր են տեսել, Ալավերդի Ինչ են տեսել Վանաձորի դեպքերում։ Քաղաքապետին։ Ո՞վ է ընտրված քաղաքապետը Վանաձոր։ Մամիկոն Ասլանյանը։ Ո՞նց է ընտրվել։ Ե՞րբ է ընտրվել։ Ո՞ւմ է ընտրել ժողովուրդը։ Ո՞նց է ընտրել։ Բա հիմա Սարիկ Մինասյանին ընտրել է։ Ոչ, չի։ Բա Սարիկ Մինասյանը ավելի շատ ձայն է ստացել, քան Մամիկոն Ասլանյանը։ Այդ ո՞նց եղավ, որ Մամիկոն Ասլանյանը ընտրված համայնքապետ է, իսկ Սարիկ Մինասյանը չէ։ Ո՞նց։ Մամիկոն Ասլանյանը մեծամասնություն է ստացել, 51% է ստացել։ Չէ, բա Ընդդիմադիրները իրեն են միացել։ Միացել են, այդ քվեարկությունը եղել է։ Տապալեցիք, կալանավորեցիք։ Ով տապալեց, ժողովուրդ ջան, կներեք, մի վայրկյան, մենք ինչ-որ բան ենք տապալել։ Ո՞վ է տապալել, ինչով։ Ով կալանավորեց։ Ես կալանավորեցի ինչ-որ մեկը։ Հիմա կներեք, ես հիմա հայտարարություն անեմ, ցանկացած մեկը Հայաստանի Հանրապետությունում ինձնից սկսած, ով օրենք է խախտելու, հանցագործություն արել, կալանավորվելու, անկախ նրանից, թե ինչ պաշտոն է զբաղեցրել, զբաղեցնում կամ հավակնում է զբաղեցնել։ Այսինքն, պարոն Ալեքսյան, դուք չեք բացառում, որ կարող է ընտրվելուց հետո Վարդան Ղուկասյանի դեմ քրեական գործ լինի։ Դուք չեք անի, բայց դա Ես ասում եմ, Վարդան Ղուկասյանը քաղաքական պրոցեսների մեջ մտել է այն պատճառով, իր խոսքերից ելնելով, որ իր նկատմամբ կան հարուցված քրեական գործեր։ Հիմա եթե պատճառահետևանքային կապը 20 անգամ էլ փորձեք շուռ տալ, հակառակը ներկայացնել, դրանից իրականությունը չի փոխվի։ Տեսեք, հիմա մեղադրում են, ասում են, «Էս չի էս իշխանությունը, թողել է ենթադրյալ կոռուպցիոներները, մասնակցում են ընտրությունների, պատասխանատվություն չեն ենթարկում 7 տարի, ընտրություններ են հաղթում, քաղաքական դաշտը չեն առողջացրել»։ Ո՞վ է ասում քաղաքական դաշտը չեն առողջացրել։ Օրինակ, այդ քաղաքական դաշտը առողջացնելը ո՞նց են պատկերացնում մարդիկ։ Շատ ուժեր նաև, ովքեր արտաքին քաղաքական պարոն, այդ ուղղությամբ ձեր իշխանության բանը Ես լավ չեմ պատկերացնում, թե ինչ է նշանակում քաղաքական դաշտը առողջացնել։ Քաղաքական դաշտը այնպիսին է, ինչպիսին է որ կա, ու դրա հետ իշխանությունը մեծ հաշվով ոչինչ։ Ձեզ ձեռնտու։ Ոչ, ինչով է ձեռնտու, որ Վարդան Ղուկասյան Գյումրու քաղաքապետ է, դա մեզ ձեռնտու։ Դե լավ, օքեյ։ Ալեն Սիմոնյանի հայտարարությունը դուք չեք լսել, ասում է մենք այնքան ենք ուրախանում, որ Քոչարյանը խոսում է, մեր ռեյտինգը տալիս է։ Դե հիմա էդ էլ Ռոբերտ Քոչարյանի մասին է շատ բան ասում, ոչ թե մեր, բայց դրա մասին չի խոսքը։ Դուք դրա համար չեք այդ մարդը։ Չէ, Նարեկ ջան, կներեք, հիմա եկեք ճիշտ հասկանանք։ Ուրեմն դուք մեր այս խոսակցությունը սկսեցիք հետևյալ մեղադրանքով։ Պատրաստվում եք արդյոք քաղաքական հրահանգով ձերբակալել ձեր քաղաքական օպոնենտին։ Երբ ես այդ հարցին պատասխանեցի, հաջորդ հարցը, որ դուք ինձ տվեցիք, այնա, բա դուք ձեզ մեղավոր չեք համարում, որ այդ մարդիկ ձերբակալված չեն։ Հիմա այս երկու լարի վրա իհարկե ինչ կուզեք կհարցնեք, ես ընդհանրապես ձեզ չեմ քննադատում, ասում եմ, սա իրականում մեր քաղաքական դաշտի պատկերն է նաև։ Հենց նույն քաղաքական ուժերը մեզ մեղադրում են նրա մեջ, որ այսինքն մի մասը ուժերի մեղադրում է նրա մեջ, որ Վարդան Ղուկասյանը դեռ ազատության մեջ է, մյուս մասը մեղադրում է նրանում, որ Վարդան Ղուկասյանի նկատմամբ կան քրեական գործեր հարուցված։ Իսկ իրականությունը ստեղ կատարելապես ուրիշ է ու լրիվ տարբեր են ամեն ինչ այդ երկու մեղադրանքներից էլ։ Իսկ իրականությունն այն է, որ ում նկատմամբ կա քրեական գործ, կա, ուրեմն դատաիրավական համակարգը գտել է, որ պետքա լինի քրեական գործ։ Ում նկատմամբ դեռ չկա, ուրեմն գտել է, որ դեռ չպետքա լինի։ Ում նկատմամբ կլինի կալանքի որոշում, կլինի կալանքի որոշում։ Ում նկատմամբ կլինի երկրից բացակայելու արգելք, նրա նկատմամբ կլինի երկրից բացակայելու արգելք։ Ու դրա վրա ես ոչ մի ազդեցություն չունեմ։ Քաղաքական ուժը ոչ մի ազդեցություն չունի։ Դուք որ ասում եք քաղաքական ազդեցությունը, բա ուժը ազդեցություն չունի, եթե օրինակ զապիսներ, ձայնագրություններ չեն հրապարակվում հիմա, ինչպես օրինակ Փաշինյան, Վանեցյան, Սասուն Խաչատրյաններ, մարդիկ դեռ համոզված չեն, որ այդպիսի խոսակցություններ կուլիսներում տեղի չեն ունենում։ Դե շատ լավ, դա էլ խնդիր է, ուրիշ խնդիր է, որը պետք է հասցեագրել։ Եթե կան մարդիկ, ովքեր համոզված չեն, կարծում եմ ու հորդորում եմ լինել համոզված։ Պարոն Ալեքսանյան, բայց մենք փաստ օրինակ ունենք, որ հետհեղափոխական Հայաստանում, որտեղ զանգովի արդարադատությանը վերջ էր տրվելու, դե դուք թույլ տվեք, ես իմ հարցը վերջացնեմ, երբ որ պատասխանելու համար ժամանակ եք ուզում։ Ականատես եղանք, որ Փաշինյան, Վանեցյան, Սասուն Խաչատրյան, դե ասում է դատավոր Հրաչի վրա ճնշում էին գործադրում։ Դուք չեք լսել այդ ձայնը։ Չէ, ով էր գործադրում դատավոր Հրաչի վրա ճնշում։ Նիկոլ Փաշինյանի, Վանեցյանի եւ Սասուն Խաչատրյանի համատեղ զրույցում։ Այսինքն երեք հոգով զրուցում էին, ճնշումը գործադրվում էր դատավոր Հրաչի վրա, այդ ոնց էր տենց ելնում։ Դատավոր Հրաչը այդ զրույցին մասնակից էր։ Չէ, բայց այդ Բա ոնց էր իրա վրա այդ զրույցում ճնշում գործադրվում։ Նաև մեկը կապ հաստատեր նրա հետ եւ խոսեր։ Ով պետք է կապ հաստատեր։ Դե հիմա դետալներն էլ ես բացահայտեմ։ Հա, բացահայտեք, որտեղ բաներ եք ասում, պետք է դետալներն էլ բացահայտեք։ Ես այդ ձայնագրությունը շատ լավ լսել եմ, բայց դուք այդ ձայնագրությունը լրիվ ուրիշ ձև եք ներկայացնում։ Ինչի մասին է։ Այ որ ինքներդ լսեք այդ ձայնագրությունը մի քանի անգամ, վստահ եմ կհասկանաք։ Ուրիշ թեմայով հարցեր։ Դուք ինչ հասկացաք այդ ձայնագրությունից, որ Ձեր ասածը չհասկացա։ Ձեր ասածը չհասկացա։ Ձեր ասածը միանշանակ չհասկացա։ Ձեր ասածը նորից եմ ասում, միանշանակ չհասկացա, Նարեկ։ Միանշանակ ձեր Եթե ապօրինություն եք տեսնում այնտեղ, կարող եք դիմել դատախազություն։ Դե ասում, եթե տեսնում եք, կարող եք դիմել դատախազություն, բայց կարծեմ դրա հետ կապված գործ հարուցվել է ու դրա հետ կապված կա պատասխան։ Այսինքն այդ օրինական չօրինականի պատասխան տվողը ես չեմ ու գուցե նաև ի դժբախտություն ձեզ Հայաստանում բանը, տենց օրինականության հաստատման վերջին ինստանցիան ես չեմ, որ այդ հաստատեմ։ Կան համապատասխան մարմիններ, վստահ եմ նրանք քննություն իրականացրել են եւ այնտեղ ապօրինությունը առնվազն չեն տեսել։ Արդարադատության տարեր չի պարունակում։ Նորից եմ ասում, ձեր սկզբնական հարցին վերադառնալով, կան համապատասխան մարմիններ, որոնք զբաղվում են նմանատիպ հարցերով։ Կան մարմիններ, որոնք զբաղվում են նմանատիպ հարցերով։ Դիմեք այդ մարմիններին եւ ստացեք այդ պատասխանը։ Պարոն Ալեքսանյան, ի վերջո, եթե Վարդան Ղուկասյանը ընտրվում է քաղաքապետ, Սարիկ Մինասյանը, դուք ինչպես եք համագործակցելու, որ ի շահ ձեր մանդատները օգտագործեք Գյումրու զարգացման։ Քաղաքապետի, դե քաղաքապետն է որոշումներ կայացնում։ Ինչ որոշում է կայացնում քաղաքապետը։ Քաղաքապետը մեծ հաշվով ոչ մի որոշում չի կայացնում, որոշումները կայացնում է ավագանին։ Այո, բայց ամեն դեպքում համագործակցության ավագանու ամենամեծ խմբակցությունը ինքը չի, որ պիտի համագործակցության եզրեր ման գա։ Ընդդիմադիրներն են մեծամասնություն։ Հիմա ընդդիմադիրների հետ համագործակցություն լինելու է։ Մեծամասնություն։ Ասենք Մարտուն Գրիգորյանը ու Վարդան Ղուկասյանը համատեղ մեծամասնություն են, չէ, համատեղ էլ մեծամասնություն չեն, է։ Համագործակցել 3-4-ի կներեք։ Չէ, կներեք, ովքեր են ասում եք մեծամասնությունը։ Ես ասում եմ Մարտուն Գրիգորյանը այնպիսի մի տեքստ ա գրել Վարդան Ղուկասյանի միանալու հետ կապված, որ նշվում որ տակը քիչ էր մնում գրած լիներ։ Ճիշտ է կքվեարկեմ, բայց այդ ոնց որ այ տենց գրած ելներ, էլ այլ հետագա համագործակցությունը կատարելապես տենց գրեթե բացառող տեքստ ա գրել։ Հիմա իրանք իրար հետ կոալիցիա են կազմում, եթե կոալիցիոն հուշագիր են, չէ, կոալիցիա, եթե կոալիցիոն հուշագիր են ստորագրում, այո, դառնում են մեծամասնություն։ Չեն տա, մանդատը տալով չի, ժողովուրդ ջան, ասում եմ մի անգամ քվեարկելու ենք, բայց ասում եմ հետագա պատասխանատվությունը չենք կրում։ Ինչը իրանից ենթադրում տորվետահարելու են, այսինքն ես չգիտեմ ինչ են անելու, ես ասում եմ, որ փաստացի ամենամեծ քաղաքական մարմինը այդ ավագանум դա քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն ա լինելու։ Որոշումներ չի կարող։ Ոչ մեկ միայնակ որոշումներ չի կարող կայացնել։ Համագործակցություն լինելու է։ Ես էլ ասում եմ այդ հարցը գնացեք Վարդան Ղուկասյանին տվեք, ասեք ինքը ում հետ է համագործակցություն փնտրելու։ Մենք իր հետ համագործակցություն չենք փնտրելու։ Այսինքն տապալվելու է աշխատանքները Գյումրու։ Ո՞վ է ասում տապալվելու է։ Եթե ոչ մեկ հետ չի համագործակցում։ Բայց ո՞վ է ասում, բայց ինչ պլան ունենք, ինչ տապալելու պլան։ Ժողովուրդ ջան, մենք ունենք նախընտրական ծրագիր, որի համար քվեարկել է 17,000 մարդ։ Դա ավելի շատ է, քան քվեարկել են 1000-ից։ Դա ավելի շատ է, քան քվեարկել են Վարդան Ղուկասյանին եւ Մարտուն Գրիգորյանին միասին վերցրած, եւ դա համամասնական ընտրակարգի ներդրումից հետո որևէ կուսակցության ռեկորդային թվով ձայն է։ Ոչ մի կուսակցություն դրան մոտիկ ձայն ուղղակի երբևէ չի հավաքել։ Ու մենք շարժվելու ենք մեր նախընտրական ծրագրի համաձայն։ Հիմա կուզեն մեր նախընտրական ծրագրի դրույթներին կողմ քվեարկել, թող կողմ քվեարկեն։ 16-ին անակնկալներ կլինեն, թե չէ։ Այդ անակնկալները չգիտեմ, այնտեղ տեղից անակնկալ են, էլի, հիմա ինձնից ինչ եք հարցնում։ Օրինակ Մարտուն Գրիգորյանից անակնկալները հարցրեք, ինքը այդ գծով ոնց որ արդեն բան ա տենց, խիստ պրոֆեսիոնալ ա դառել, Վարդան Ղուկասյանին այդ իրա միանալու բանը խիստ մեծ անակնկալ էր, սենց մեծ կինդեր սյուրպրիզ էր, էլի, Գյումրու համար։ Ճնշում եք, ձեր խմբակցությունը Ում վրա է, ում ա ճնշում։ Գրիգորյանի վրա ճնշում է։ Օրինակ Հասմիկ Ինչ ա ճնշում։ Ինչ ա։ Որ չի նախանձում Մարտուն Գրիգորյանին, ինչ պետք է քվեարկի, պետք է Դե բա ինչ ասի։ Չէ, բա ինչ ա, դուք նախանձում եք Մարտուն Գրիգորյանին։ Ես։ Չէ, դուք նախանձում եք։ Ես օրինակ մարդ եմ, ով Գյումրիում ա եղել այս նախընտրական քարոզարշավի ընթացքում ու հայտարարել է այն մասին, որ այս երեք ուժերը մյուս միանալու են Վարդան Ղուկասյանին։ Մարտուն Գրիգորյանը դրանից հետո դուրս է եկել, ասել է, ես մի ծրագիր եմ բացահայտել, որ ՔՊ-ն փորձում է Վարդան Ղուկասյանի միջոցով քաղաքը տանի։ Հետո ինքը գնացել է Վարդան Ղուկասյանի միջոցով քաղաքը տանելու։ Հիմա այդ արտահայտությունը անելուց հետո, Վարդան Ղուկասյանին ձայներ տալը ապահովելուց հետո դուք նախանձում եք Մարտուն Գրիգորյանին։ Ես չեմ նախանձում, չգիտեմ, հիմա ճիշտ բան է ասել Տիկին Հակոբյանը, սխալ բան չի ասել առնվազն։ Պարոն Ալեքսանյան, Անտալիայում Հայաստանի Սահմանադրությանն առնչվող մի շարք հայտարարություններ եղավ Բայրամովի կողմից, Քլըչի կողմից, օրինակ Սրդար Քլըչը հայտարարեց, որ Փաշինյանը խոսք է տվել, որ պետք է այդ փոփոխությունները կատարի, բայց հետո մեկ այլ հարցազրույցում էլ նշեց, դա Հայաստանի ժողովրդի եւ ինստիտուտների որոշելիքն է, այսինքն ադրբեջանական լրատվամիջոց հետ այլ բան է պնդում, հայկականի հետ այլ թեզ է առաջ տանում, այնուհանդերձ Երևանը Անկարային ինչ որ հավաստիացումներ տվել է, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մասին հարցերը քննարկում են բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ու Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը վերաբերվող հարցերը, դրանք Հայաստանի Հանրապետության ներքին հարցերն են։ Հնարավոր է, որ գնա Հայաստանը այդ զիջումներին, որ գինը լինի, ինչ զիջում։ Բանը, սահմանադրական այդ փոփոխություններին, որ Մենք սահմանադրական փոփոխությունների մասին խոսում էինք մինչև 2020 թվականի պատերազմի մեկնարկը, հարգելի պարոն Կիրակոսյան։ Դեռ պարզ չէր ինչ էր փոխվելու։ Ի դեպ հիմա էլ դեռ պարզ չի, թե ինչ ա փոխվել։ Չէ, բայց որոշակի բան կա, որոշակիություն կա ավելի ճիշտ, օրինակ ասում են խաղաղությանը չվնասող սահմանադրություն։ Եվ հա, 20 թվին էլ էր դա։ Դե ասում 20 թվին առհասարակ, երբ որ չէ, չկար, օրինակ, սկի պարզ չէր, թե սահմանադրության համաձայն Հայաստանը գնալու է նախագահական հանրապետության մոդելի, թե մնալու է պարլամենտական։ Դատավորների Հիմա պարզ է, հիմա պարզ է, որ պարլամենտական մոդելով է մնալու։ Դատավորների հարցի հետ կապված չէր 20 թվին, որ կորոնավիրուսը խափանեց։ Չէ, դա ուրիշ է, դա ուրիշ է, ընդհանուր մեծ նոր սահմանադրության գաղափարը 20 թվից առաջ էլ կար։ Ու այդ թեմայով կարծեմ հանձնաժողովը ձևավորվել էր նույնիսկ մինչև պատերազմը, ու այդ աշխատանքները տանում էր, այսինքն այդ բանը, որ դա տենց ներկայացնել որպես զիջում բան, տենց ընդդիմության բան օրակարգն է, էլի, որպես այդպիսի։ Բայց հնարավոր է, որ պայմանագիրը ստորագրվի, արագացված այդ փոփոխությունները արվեն, պարոն Ալեքսանյան, ինչ եք կարծում։ Ես կարծում եմ, պետք է հույս ունենալ, որ պայմանագիրը հնարավորինս շուտ կստորագրվի, իսկ սահմանադրության փոփոխությունների ժամկետները որպես այդպիսին վարչապետը մի քանի անգամ ասաց, հիմա մտածում ենք 26 թվականի մասին, եթե չեմ սխալվում, սրա մասին հայտարարվել է, բայց էլի հստակություն որպես այդպիսին չկա։ Մեկ տարի արագացնում եք, հա, 27 էր առաջ ոնց որ ասում, հիմա 26։ Եթե չեմ սխալվում, 26-ի մասն է հիմա խոսքը գնում, բայց էլի այստեղ էլ ինչ որ։ Իսկ առաջ ինչի մասին էր խոսքը գնում։ 27-ի։ Այս կարող է մի քիչ էլ անցնի, արդեն 25-ում որոշվի ինչ որ բան անել։ Կարող է։ Կարող է 24-ում փորձենք անել։ Չեմ կարող ասել, հանձնաժողովն է աշխատում, այս հարցերին ավելի մանրամասն կկարողանա հանձնաժողովը պատասխանել որպես այդպիսին։ Բացառեցիք, որ 25 թվին հնարավոր է դա տեղի ունենա, պարոն Ալեքսանյան։ Չեմ բացառում, որ վաղը հենց դա կարող է տեղի ունենալ, Նարեկ ջան։ Չեմ բացառում։